Ես Արմինե Մարգարյան եմ, 40 տարեկան, հայտնվել եմ դուրսը, Անձեռնոցիկ եմ ծախում շրջանային մետրոյի մոտ, ծնողներ չունեմ, բարեկամ չունեմ, օգնող չունեմ, հիմա հազիվ տուն եմ ճարել, վարձով, յոլա եմ գնում այդ Անձեռնոցիկներով, չգիտեմ ինչ անեմ, դուրսն եմ հայտնվում, որ վարձը չեմ տալի, եղել այգում եմ քնել, 11 տարեկանից մինչև 16 տարեկանս սովորել եմ Վարդաշենի հատուկ կրտահամալերում, շատ դաժան օրեր եմ տեսել այնտեղ, այնտեղից դուրս գալուց հետո հայտնվել եմ նորից փողոցում, տուն չունենալու պատճառով քնել եմ դրսերը, բռնել են, տարել են նորից ռայկոմի սպեսպրիոմնիկը, այնտեղից հետո 18 տարեկանից դուրս եմ եկել, ու արդեն զբաղվել եմ Անձեռնոցիկով, գնում առավոտյան ժամը 8-ին արթնանում եմ, գնում եմ առնում եմ Անձեռնոցիկը Սուրմալուից, միջև ժամը 8-ը գնում եմ երիտասարդական Անձեռնոցիկները վաճառում եմ, որ կարողանամ գլուխս պահեմ, շատ դաժան օրեր եմ տեսել, ծնողներ էլ չունեմ, չգիտեմ, չեմ կարողանում ծախեմ, բա գնամ ում ծեծեմ կամ ում հացը գողանամ ես ուտեմ, ասում եմ խնդրում եմ, մարդիկ կան անում են 1000 դրամ տալիս են, իսկի չեն էլ վերցնում Անձեռնոցիկը, խխճում են, ասում են մորկուր ջան 40 տարեկան եմ 80 տարեկան տեղ են դնում, ունեմ առողջական խնդիրներ, սրտի պրոբլեմ, բանը միոմա ունեմ, օրերով, ամիսներով անհավուսում եմ, ֆինանսի կարիք ունեմ, բայց չեմ կարողանում գնամ հիվանդանոց, որ հիմա էլ գնում ես, ասում են պիտի անպայման վճարում անես, որ նոր բարկացնենք, ես ի՞նչ ունեմ այդ հնարավորությունը, եթե որևէ մեկը կարող է ինձ օգնի, իմ հեռախոսը համարն է 077 406 906